այսպես կոչված փաշիզադե է, ինչ մի երևույթ կա, որը հայտարարում է, որ հայ առաքելական եկեղեցին գլխավոր խոչընդոտն է եւ թշնամին է այս տարածաշրջանում։ Եթե մեր թշնամին մեզ համարում է հակառակորդ, դա նշանակում է, որ իրական արժեքը մեր եկեղեցին է, եւ ասում է, որ պետք է հայ առաքելական եկեղեցին ընդհանրապես ասպարեզից վերանա, այստեղ շատ արագ մեր իշխանությունները կամ այսպես կոչված իշխանությունները սկսում են իրականացնել թշնամու թեզը, որը ասում է, որ առաքելական եկեղեցին վատն է։ Բայց քանի որ իրանք լավ հասկանում են, որ առաքելական եկեղեցին հեչ էլ վատը չի, նույնիսկ շատ լավն է, որ թշնամին հակառակ է խոսում մեզ, որովհետև նա թշնամի է, նա խոսում է այն բաների մասին, որը իրանց համար, իրանց կարծիքով վտանգավոր է, իսկ դա նշանակում է, որ մեր համար լավ է, այսինքն դա մերն է, դա մենք ենք։ Հիմա տեսեք, նրանք ասում են, որ պետք է առաքելական եկեղեցին շարքից հանել, պախարակել, վերջը խայտառակել, փնովել, ինչ հնարավոր է անել, ուղղակի թուլացնել, ոչնչացնել։ Սրանք փորձ արեցին եւ հատուկ տգետների համար ասեմ, որ այդ հեքիաթներին, որ իրանք Գյուլնաստատի հեքիաթներին, որ հավատում են, թե իբր թե եկեղեցին մաքրում ենք, բան եւ այլ եւ այլ, ինչով եք մաքրում եկեղեցին։